Տիկին Տոնոյան, ընդհանուր առմամբ անկախ Սահմանադրական դատարանի որոշումից պատրաստ եք ի գիտություն ընդունել Սահմանադրական դատարանի որոշումը եւ սա մեր արդյոք ԲՀԿ-ն միանում է այդ կոչին։ Պարոն Կարապետյանի կոչի մասին տեղեկացել ենք լրատվամիջոցներից, նախորդին հնչեցված կոչի մասին, անկեղծորեն առ այս պահը առիթ չի եղել պարոն Ծառուկյանի հետ քննարկելու կոչի հետ կապված դիրքորոշում, ամենայն հարգանքով ենք վերաբերում, նախորդող ժամանակահատվածում էլ հետընտրական օրերի ընթացքում քաղաքական թիմերի անդամներով բավականին կոնստրուկտիվ ու կառուցողական քննարկումներ ունեցել ենք մի շարք ընդդիմադիր կուսակցությունների, այդ թվում նաև ուժեղ Հայաստանի մեր գործընկերների հետ, ինչպես նաև տեսել եք վարչական դատարանում էլ նաև այլ ընդդիմադիր ուժերի իրավաբանների հետ համատեղ այսպես նախաձեռնություններով հանդես են եկել, սակայն կոնկրետ պարոն Կարապետյանի առաջարկած օրակարգի շուրջ համախմբվելու հարցի հետ կապված այս պահին դեռևս պաշտոնական դիրքորոշում չեմ կարող փոխանցել, որովհետև զբաղված էինք Սահմանադրական դատարանի հետ կապված այս հարցերով, բայց հարգանքով ենք վերաբերում պարոն Կարապետյանի առաջարկ։ Տեսեք, իրադարձություններից առաջընկնել չեմ ուզում, չեմ ցանկանում, սպասենք ընդամենը 15-օրյա ժամկետում պետք է հարցը քննվի եւ արդյունքների մասին արդեն post factum կարողանանք խոսել, այնուամենայնիվ կրկնում եմ, որ այստեղ նպատակը բոլոր հնարավոր իրավական գործիքները օգտագործելով մարդկանց ընտրելու իրավունքի վերականգնումն է։ Մեր նպատակն ու ցանկությունը դա է։ Որ քաղաքապետարանի կողմից Գագիկ Ծառուկյանին պատկանող Multiwellness ընկերությանը ծանուցում է ուղարկվել կնքված կառուցապատման իրավունքի պայմանագրից հրաժարվելու մասին։ Խնդրում եմ կասեք, այդ տեղեկությունները համապատասխանում են իրականությանը, ինչի մասին է խոսքը եւ ինչ են պատրաստվում անել Ծառուկյանը։ Տեսեք, շատ մանրամասնորեն իրավական մանրամասներին չեմ տիրապետում, որովհետև Multiwellness-ը հավատարմագրային կառավարման հանձնված բիզնեսներից մեկն է, որտեղ պարոն Ծառուկյանը բաժնեմասեր ունի, բայց այո, տեղյակ եմ, որ Երևանի քաղաքապետարանի կողմից պայմանագիրը միակողմանի լուծարելու վերաբերյալ ծանոթագիր են ստացել, այդ տարածքը վարձակալությամբ է տրված Multigroup կոնցեռնին մինչև 2065 թվականը եւ առանց որևէ հիմնավորում ներկայացնելու Երևանի քաղաքապետարանը այսպես սեփական կմահաճույքով որոշել է միակողմանի լուծել պայմանագիրը 1 ամիս շուտ այդ մասին տեղեկացնելով Multigroup կոնցեռնին, իրավաբանները իրենց առարկությունները արդեն իսկ ներկայացրել են եւ բնականաբար ինչպես ցանկացած այլ դեպքում, այս դեպքում եւս բնականաբար մենք գնալու ենք իրավական ճանապարհով, որովհետեւ հասկանալի է, որ մինչև 2065 թվականը ունենալով վարձակալության պայմանագիր, երբ մեկ գիշերում նման որոշում է կայացվում, հասկանալի է, որ սա ընդամենը քաղաքական կոմպոնենտ է իր մեջ պարունակում եւ հերթական անգամ իշխանությունները իրենց ձեռքի տակ ունեցած վարչական ռեսուրսներն ու լծակները փորձում են որպես մահակ օգտագործել։ Սա իմ գնահատականն է, բայց առաջիկայում իրավաբանները ավելի հստակ հարցի հետ կապված դիրքորոշում կներկայացնեն։ Դատարան հնարավոր է դատարանում վիճարկել։ Բնականաբար, քանի որ բացարձակ հիմնազուրկ է այդ ծանուցագիրը, իրավաբանները արդեն համապատասխան գործընթացը կիրականացնեն օրենքի շրջանակներում, սակայն Multigroup կոնցեռնի տասնյակ ընկերություններում են այս օրերին տարատեսակ հարկային ստուգումներ, այսպես որոշակի գործընթացներ տեղի ունենում։ Multiwellness-ը միակը չէ Multigroup կոնցեռնի կազմում ընդգրկված ընկերություններից, որտեղ յուրաքանչյուր օր որոշակի գործողություններ են տեղի ունենում։ Տիկին Տոնոյան, խնդրեի անդրադառնալ իմ հարցներին, գործողությունների պլաններ ունեք, եթե ձեր սպասելիքները չարդարանան Սահմանադրական դատարանը, ձեզ ոչ հաճելի որոշում կայացնի, այսպես ասած։ Տեսեք, ես կրկին անգամ չեմ ուզում իրադարձություններից առաջ ընկնել, մենք մշտապես մեր բոլոր քայլերի մասին վաղօրոք տեղեկացրել ենք, այս դեպքում դա եւս բացառություն չի լինելու, բայց կրկնում եմ, որ մենք տարատեսակ գործողությունների հետ կապված ունենք քննարկումներ, բայց այս պահին առաջնորդվում ենք այն օրակարգով, որի մասին տեղեկացրել ենք եւ որի մասին դուք բոլորը տեղյակ եք, այսինքն Սահմանադրական դատարանում ընտրությունների օրինականություն ու լեգիտիմությունը վիճարկելու գործընթաց է տեղի ունենում եւ դրանից հետո նոր միայն մեր հետագա անելիքների մասին կխոսենք։ Շատ շնորհակալություն։ Արդեն ասացի, որ այդ մասին խոսելու հնարավորություն չեմ ունեցել պարոն Կարապետյանի առաջարկի մասին, քանի որ նախորդին ենք տեղեկացել լրատվամիջոցներից, առիթ չի եղել պարոն Ծառուկյանի հետ դա քննարկելու։ Շնորհակալություն, մերսի շատ։